Շատ ծանր եւ բարդ բան է մանավանդ այդ մարդու ընտանիքի համար։ Ինքնասպանության պարագան քննվում է, եթե մարդը եղել հոգեկան ինչ-որ խանգարման մեջ, կամ ինչ-որ ճշմարտ ճնշում է եղել, կամ հոգեկան խանգարումը, մենք անում ենք առողջությունը, թողում ենք անում հոգի հանգիստ, եթե մարդը ուղղակի իր մտածված որոշումն է, որ ինքը դա ուզեցել արել է, այդ ինքը այլևս զղջման տեղ չի թողել։ Այսինքն մենք բոլոր մեղքերը ներվում են, բայց եթե մարդը անում է եւ չունի արդեն ապաշխարելու տեղ, հետեւապես այդ մեղքը մնում է աններելի, այդ սպանության մեղքը, մահացու մեղքը, հետեւապես չկա այդպիսի երևի մի քահանա կամ հավատացյալ, որ հանձն առնի Աստծոս խնդրել այդ մարդու փրկությունը, մարդը աններելի մեղքով մահացել, այսինքն իմաց չունի իրը։ Իսկ ներեցիք Աստվածո շնչում որտեղ է դառնաշված, որ դա աններելի մեղք։ Չէ, դա չի գրվում, կոնկրետ տեղ չկա, որ աններելի մեղք, օգսոտ, մենք հասկանում ենք մեղքեր, որ ներելի մի կողմից, գիտեք, ոմանք ասում են, որ Սուրբ Հոգու դեմ հայհոյությունն աններելի մեղք, ասում է Քրիստոս։ Կարծես այդ միայն դա չի։ Հա, հա, դա չի ներվում, եւ այստեղ կապում են ինքնասպանության հետ, կարծես թե մարդը դուրս է եկել Սուրբ Հոգու դեմ, որ Սուրբ Հոգին է կյանք տվողը, Սուրբ Հոգին համարում կենթանարար հոգի, որ ամեն ինչին տալիս է կյանք, բնությանը, մարդուն, մարդը անձոր իր կյանքով այդ կենթանարար Սուրբ Հոգու դեմը դուրս եկել եւ վերջը տվել իր կյանքին։ Բայց դա այդպես 100%-ով հստակ մեկնություն չի, ուղղակի մոտեցումն է։ Հարցայինն է, մարդը եթե ես մեկին սպանեմ, հետո ժամանակ ունեմ ապաշխարելու այդ սպանությունը, հենց միգուցե կներվի։ Եթե ես ինքս ինձ սպանեմ, ով պետք է ինձ համար ապաշխարի, կամ ով պետք է այդ մեղքի համար զղջա, այլևս չկա այդ պահը, որ մարդը ապաշխարի, այլապես այդ մահացու մեղքը երևա վերցնելով մարդը գնում այն աշխարհ, եւ մենք կարող ենք աղոթել եւ պետք է աղոթել։ Եվ մեր հանգստության համար եւ այդ մարդուն այնտեղ տարբեր վիճակներ կան էլ հոգևոր աշխարհում, այդ տանջանքի եւ այդ ամեն ինչի վիճակները նույնը չեն, եւ այստեղ մեր աղոթքները նաեւ օգնում են մարդը միգուցե ինչ-որ ձեւ մեղմացնել այդ տանջանք, ինչ-որ մի հույս լինի։ Մրելոցների։ Ընթովայս չէ իրենց անունները գրել է, հա։ Ես միգուցե եթե ինչ-որ քանը այդ խոսելու կամ ինչ-որ յուրահատուկ այդ մարդը միգուցե կամ ինչ-որ բաներ կան, որ մենք չգիտենք իր մասին, շատ բաներ կան, որ իրոք չես կարող իմանալ մարդը, շատ բաներ կան, որ մարդիկ սարքում են, որ դա իրական ինքնասպանություն չի եղել։ Հենց եթե անգամ կասկած կա, ավելի լավ է այդ կասկածը ներկայացնել եւ ըստ այդ մարդին աղոթքանել, քան այն խնդիրը, որ ինքը հոգի հանգիստ անել։